Հարավորենք Աստծոանունը, որովհետև նա արժանի է Փառքի, Մեծության և Գովասանքի, այսօր անարժանիս պատիվ է ձեզ հետ կիսվելու, ձեզի հոգևոր շնորհներ հաղորդելու, որ հնարավորություն ընձեռնվավ այսօր խոսելու Հիսուս Քրիստոսի աշխարհ գալու և նրա կատարած աշխատանքը մեր կյանքում, որ մենք հիմա ապրում ենք և շնորհքով ենք ապրում, հավատացյալները, որ նրան են պաշտում, դա տված է հնարավորություն Աստծո կողմից, որ ազատել է մեզի խավարի իշխանությունից, և մենք ազատ ենք սատանայի և նրա բոլոր կապանքներից, և մեր միտքն ու էությունը կենտրոնացրել ենք Աստծո վրա, որովհետև մենք փրկված արդեն ժողովուրդ ենք Քրիստոսի Սուրբ Արյունով, թող նրա անունը փառավորվի հավիտյանս հավիտենից սիրելիներ, նրանք, ովքեր դեռևս չեն լսել, բայց այս պատգամը, երբ որ լսեն, թող իրենց միտքը գոտևորվի, հասկանան, որ երկրավոր կյանքը շուտով ավարտին է հասնելու, և մնում է մեկ կյանք երկնքում, հավիտենական կյանքը, որ երբևիցե մարդու ձեռը չի ընկել, մարդու աչքը չի տեսել, և շատերն էլ հավատ չունեն դրա վրա, և Աստված իրենց սիրողներին է խոստացել, թող նրա անունը փառավորվի, որ նյալ լինի նրա անունը։ Առաջի Հովանու 3:8 գրված է, Հիսուս Քրիստոս հայտնվեցավ, որ սատանայի գործերը քանդե։ Սիրելիներ, Ադամից մինչև Հիսուս Քրիստոսի աշխարհ գալը, ամբողջ մարդկությունը սատանայի տիրապետության տակ, Ադամից ժառանգած նրան տակ ծառայություն կանեին, ծառայություն կանեն, և նրա կամքը կկատարենք, մենք բոլորս էլ եղել ենք այդպես, բոլոր մարդկությունը, հիմա էլ սիրելիներ, հայտնվեցավ Քրիստոս Հիսուսը 2000 տարի առաջ, որպեսզի սատանան ինչ իշխանություն ուներ Ադամից վերցրեց այդ իշխանությունը համոզելով, նա եկավ, որպեսզի սատանայի գործերը քանդե, դեռևս Աստված Տնընտոց 3:15-ում նախասամանել էր, որ գրված է, սատանային ասաց, որ նա գլուխը պիտի ճախճախե, մի օր նա գլուխը պիտի ճախճախե, բայց դու նրան գարշապարը պիտի խազնես։ Սիրելիներ, Աստված դրա համար իր որդին ուղարկե, մեզի սիրելով, որ իրանց անուշահոտ և պատարակ կատարե Աստծո համար, որ մարդկությանը լինի փրկություն։ Եբրայեցիս 2:14-15 խոսքում գրված է, որպեսզի իր մահովը փչացնե, զանիկա, որ մահվան իշխանությունն էր, այսինքն սատանան, որոնք մի ժամանակ մահվան վախովը միշտ ծառայության տակ կպայեր։ Սիրելիներ, մենք շատ շնորհակալ ենք Տիրոջի և շնորհակալություն հայտնենք, սիրելի հոգիներ, դուք էլ, որ հիմա լսում եք Աստծո ձայնը, և Աստծո ձայնի ներգործությունը լինի ձեր սրտերի մեջ, աղոտ կարեք, որ Աստված ձեր միտքը բաց է, հասկանաք այսօրվա թեմայի կարևոր նշանակությունը ձեր կյանքում, որ Քրիստոսը մեզի կյանք է տվե, և այդ կյանքը պահված է երկնքում, կարժանանան երկնքի արկայություն նրանք, ովքեր Քրիստոսի պատվերը կատարելով, նրան պաշտելով, երկրպագելով, մինչև վերջ հավատարիմ և սուրբ կմնան, Սուրբ Հոգու ձեռքով սրբանալու և ազնելու Քրիստոսի ուզած հասակին։ Այս ամենը իմ և քո համար է, սիրելի հոգի, որովհետև առաջին Տիմոթեոս 1:15-ում գրված է, այս խոսքերը հավատարիմ են բոլորովին ընտուների արժանի, որ Քրիստոս Հիսուս աշխարհ եկավ մեղավորները փրկելու։ Նրա գալուստի հիմնական նշանակությունն էր, որ ամբողջ աշխարհը մեղքի տակ էր, նա եկավ մեղավորներին փրկել։ Այն Ադամի, հին Ադամի կորցրած իշխանությունը, որ Ադամը կորցրել էր, հապվելով սատանային,
Հիմա Քրիստոսը եկավ, որպեսզի այն իշխանությունը, որ ունենք նախքան մեր հայր, նախահայր Ադամը, եկավ վերականգնելու նոր Քրիստոսը, նոր Ադամը, այսինքն Հիսուս Քրիստոսը, եկավ վերականգնելու մարդու մեջ. Մենք հիմա շատ ուրախ ենք եւ պիտի ուրախանանք, որ ամեն ինչ անցավ, հինեն անցավ, ամեն բան նոր եղավ. Ուրեմն մեկտի ձգենք խավարի գործերը, մեր վրա առնենք լույսո զենքերը, որպեսզի ցերեկ ժամանակը պարկեշտությամբ պատդենք. Սիրելիներ, Ռոմայեթի 3-րդ գլուխ 10-րդ խոսքում գրված է, որ արտարմը չկար եւ մեկ մեր չկա, բոլորը խոտորված են, մեթե ամպիդան եղան. Ուշադրություն դարձնող մը չկա եւ մեկ մեր չկա. Աստված ուզում է, որ իրենք կյանքը, ինչպես առակյալների միջոցով մենք թղթերը կարտում ենք, բոլոր առակյալների գրվածները, ընդամենը սիրելիներ, մի քանի առակյալ են գրել, եւ այդ մի քանի առակյալներից, որ առաջինը գրել է Պետրոս առակյալը, թեպետ աստվածաշնչին նայելով, մենք գիտենք, որ Պողոս առակյալն է սկիզբը, եւ դրանից հետո գալիս է Հակոբոսը, երկու թղթեր Պետրոսինը, երեք թղթեր, մեկ թղթի թուղթ Հուդայինը, երեք թղթեր նամակներ Հովհանես առաքյալինը եւ հայտնությունը Հովհանես առաքյալի. Այդ բոլորը խորհուրդներն մեզի Աստծոց առել են օգեով եւ մեզի էլ ուսուցանում են սիրելիներ. Պետրոս առաքյալը ասում է. «Քանզի դուք այս բանի համար կանջվեցաք, որ Քրիստոսը ձեզի օրինակ թողեց, որպեսզի շավիրներեն հետևեք»։ Նորից եմ ասում, այս ամենը, որ գրված է, դուք այս բանի համար եք կանչված, մենք կանչված ենք այս բանի համար, որովհետև Քրիստոսը մեզի օրինակ թողեց, որպեսզի մենք բոլորս իր շավիրներին հետևենք։ Եվ հասկանանք, որ նա մեղ չգործեց, իր բերանի մեջ նենգություն չկար, կնախատվեր փոխարենը չէր նախատե, կչարչարվեր, բայց սպառնալիք չէր ներ, ինքը զինք արտար դատավորին կհանձներ։ Նախոնարհության տարավ իրեն աշխատանքը, որովհետև նա ուրախանում էր, որ արդեն իսկ հասել է սատանայի կառավարման վերջը, եւ փրկությունը Քրիստոսով եկավ աշխարհ իրեն այրան միջոցով, որ այնուն տապես մեղավորների համար, եւ սատանայի պարկը վճարեց, որովհետև մեղքի վարսկը մա էր, եւ նա մահացավ խաչի վրա, որպեսզի մեղքի վարսկը վճարեր։ Մենք պարզապես պետք է գնահատենք այս կարևոր իրողությունը, որ կատարվել է 2000 տարի առաջ։ Գնահատենք կնշանակի, որ մենք ընդունենք Քրիստոսի բերած փրկության ավետարանը, բարի լուրը, ընդունենք նրա պատվերը, զղջանք մեր կատարածի համար, որ անավատության մեջ աճել ենք, մինչև Քրիստոսին հանդիպելը, եւ ընդունել ենք Քրիստոսին, ուրախությունը երկնային ներթափանցել է մեր հոգու աշխարհը, եւ մենք սկսել ենք ուրախանալ, որովհետև արդեն իսկ մայից կյանք ենք փոխված,
Փառավորեք Աստծուն ձեր սրտերի մեջ, որոնք Աստծուն կպատկանին։ Ճշմարիտ սրտով, լեզուն ավատքով սրտերից բոլոր չար խշմտանքը մաքրված ծառայեք Աստծուն։ Թող Տերը փառավորվի։ Նա մեր մեղքեր իր մարմնով խաչապայտի վրա վերցուց, որպեսզի մենք մեղքերը ազատվելով արդարության մեջ ապրինք մեր մարմնի մնացած ժամանակը։ Մեր ավատքը ուղղված է մեր առաջնորդ Հիսուս Քրիստոսին։ Մենք ավատում ենք, նշանակում է, որ մենք քայլ պետք է անենք, պետք է ընդունենք նրան որպես Տեր ու Փրկիչ։ Ինչպես Եբրայեցիների մեջ հեղինակն ասում է, 12-րդ գլուխ 2-րդ խոսք, Հիսուսին նայենք մեր ավատքի առաջնորդին ու կատարողին, որ իր առջև կեցած ուրախության համար խաչը հանձը առավ, ամոտը արհամարեց և Աստծո ատորի աճակով մնստեց։ Սիրելիներ, սա մեծ օրինակ է, ոչ թե մեծ օրինակ է, հապա կարևոր օրինակ է, որպեսզի մենք բոլորս էլ հասկանանք և ընդունենք այս կարևոր իրողությունը, որ մեղավոր մարդկանց համար Քրիստոսը չարչարվեցավ, մենք մեր Տեր Հիսուս Քրիստոսին պետք է նայենք, մեր ավատքի առաջնորդին ու կատարողին, նա ոչ թե միայն ասեց, հապա կատարեց է։ Աստված նախատեսել էր, ինչպես Հովհաննես Ավետարան 3:16-17-ում է գրված, Աստված այնպես սիրեց աշխարհը, մինչև իսկ իրեն միածին որդուն տվավ։ Բայց գործնականը նա եկավ, ինչպես Առաքյալն է ասում, մեր ուշադրությունը պետք է մենք կենտրոնացնենք Հիսուս Քրիստոսի վրա, որտեղ մեր ավատքի առաջնորդը նա է։ Նա մեզ տեսնում էր խաղաղության մեջ, ազատագրված վիճակով, որովհետև նա արդեն իսկ Գողգոթայի խաչի վրա լուծելու էր բոլոր սատանայի վերջ տնելու մարդկանց վրա իշխանությունը, իրեն այունով մեզի փրկագնելու տանջանքով, մահով և հարությամբ։ Փառ Տիրոջը, սիրելիներ, այս առաջի կետը, որ մենք ուզում եմ ասել, Հիսուսին նայենք մեր հավատքի առաջնորդին ու կատարողին, որ խաչը հանձը առավ, սա առաջինն է, ամոտը արհամարեց, դա երկրորդ, Աստծո ատորի աճակով մնստեց, գիտեք ինչի համար է, որ մեզի համար բարեխոսություն անի։ Փառ Տիրոջը, սիրելիներ, սրտանց փառավորենք մեր Աստծո անունը, որովհետև միայն նա է արժանի, որևիցե մեկը մեզի համար չի մեռե, որևիցե մեկն է չի կարող մեռնել ամբողջ աշխարհի մեղավորների համար։ Եթե մեռնենք էլ, սիրելիներ, դա ոչինչ նշանակություն չի ունենա, որովհետև մենք մեղավոր ենք, բայց Քրիստոսը անմեղ էր, եկավ մեզի համար մեղ մեր մեղքեր իր վրա կրեց, ամոտը արհամարեց, որ նա բարձրանալու է ավազակների հետ Գողգոթայի գանգասարը, որ ամբողջ մարդկանց տեսարան էր, և նրան թակեցին, անարգեցին, արհամարեցին, և խաչը հանեցինք։ Մենք մեր բոլորիս մեղքերը դրա մեջ չկա, որ մենք ենք, նրանք խաչը անե, գորացել ենք, խաչը անեք, խաչը անեք։ Հիմա էլ ժամանակն է զղջալու, որ մենք զղջանք մեր կատարածի համար և մեր ուշադրություն դարձնենք մեր կենդանի Աստծոն, որ իրեն սիրով սիրեց մեզի, իրեն որդին ղրգեց, նա ոչ թե ղրգեց աշխարհը դատելու, հապա որպեսզի աշխարհը նրանով փրկվի։ Սրտանց գոհանանք Տիրոջից։
Պետրոսին ուղերձում կարդացինք, որ Քրիստոսը մեզի համար չարչարվեցավ, եւ մեզի օրինակ թողեց, որպեսզի հրշավիրներին հետևենք. Յուրականչուր քրիստոնյա, այսինքն նրանք, ովքեր ճշմարտապես Աստծոն են պաշտում, ես ի նկատուն մեծ քրիստոնյաները, անկեղծ քրիստոնյաները. Մենք պետք է հետևենք Քրիստոսի օրինակին. Եթե մեկը ամբողջի համար մեռավ, ամբողջը մեռած են, կենտանի եղողը ոչ թե միայն իրեն անձի համար պիտի ապրի, հապան նրա համար, որ մեռավ ու հարություն առավ. Եսօր մենք պատրաստ ենք մեր կյանքը նվիրելու Քրիստոս Քրիստոսին. Սիրելիներ, մեզի համար չարչարվեց, մեզի օրինակ թողեց. Որ այս չարչարվելը, երեք կարևոր կետեր կան, որ դրա համար խոսելու եմ այսօր. Առաջին, Քրիստոսը մեզի համար մեռավ, եւ հիմա մենք իր արյունով արդարացանք. Որ չափ ավելի, որ պիտի ազատվենք բարգուճունեց, քանզի եթե թշնամի եղած Ադեն անոյե թաշտվեցանք իր որդու մահովը. Որ չափ ավելի, մենք պետք է կենտանի եղած մարդը, որպես կենտանացել ենք Քրիստոսով, ապրինք նրա ուզած կյանքովը. Հռոմայեցիս 5-րդ գլուխ 9-10 խոսք. Յուրականչուր այս մարգարիտ խոսքերը, որ գրված են մեզի համար, սիրելիներ, գրված են, որպեսզի մենք կարդանք եւ մտածենք եւ խորանանք այս խոսքերի մեջ. Այս խոսքերի մեջ կյանք կա, որ այս խոսքը մարդուն մեջը լույս է առաջացնում. Եթե լույսի մեջ ապրեք, ինչպես անիկա լույս է, իրարու հետ հաղորդակցություն կունենաք, այսինքն առանց Քրիստոսի լույսին իրարու հետ հաղորդակցություն չկա, կապ չկա. Իրարու հետ հաղորդակցություն կունենաք, եւ Քրիստոսի արյունը մեզի բոլոր մեղքերին կմաքրի. Իսկ եթե ցանկություն ունենանք, կբժշկվենք. Անով որդի Հիսուս Քրիստոսի արյունը ձեր ամեն մեղքերին կմաքրի, ոչ թե կմաքրի, կբժշկել. Ուգասու ավետարան 18-րդ գլուխ 35-ից մինչև 43 խոսքերը. Օրմը Հիսուսը Երիկոյի մոտ են կասներ, մի կույր ազնավորություն նստած կմուրար, նա կույր էր, բացարձակ չէր տեսնում, եւ հանգարծակի քառնաշփոթություն տեղի ունեցավ, զարմանալ էր կույրի համար, որովհետեւ չէր ժողում այդտեղ ինչ է կատարվում. Նա հարցրեց, ինչ է կատարվում, էս ինչ իրարանցում է. Պատասխանեցին, Քրիստոսն է ասնում այս վայրից. Նա իմացել էր Քրիստոսի համար եւ սկսեց աղաղակել, Հիսուս Դավթի որդի ողորմե ինձի. Նա չէր դատարում աղաղակելուց, նա չէր կարող քայլեր, որովհետեւ նա չէր տեսնում. Նրան բերում դնում էին այդտեղ եւ գնում էին, երեկոյան գալիս տանում էին նրան. Նա նորից սկսեց աղաղակել, Հիսուս Դավիթի որդի ողորմե մեզի, ողորմի ինձի, Հիսուս Դավիթի որդի ողորմի ինձի. Եվ շատերն անարգում էին, ասում են, ձենդ կդրիր, նա ուշադրություն չէր դարձնում. Նա ավելի էր աղաղակում, որտեղ ժամանակն է նա աչքերը բացվելու.
նրա մեջ արդեն իսկ ուրախություն էր մտե, որ նրա աչքերը պիտի բացվի, նա աղաղակում էր, և Հիսուսը կանգ առավ, մոտենալով ասաց, ինչ ես ուզում, որ քեզի անեմ, որովհետև նա ողորմություն էր հայցում, ասաց, Տեր, ուզում եմ աչքերը սպասվեն, նա ձերկելով կպավ, մատներով նրա աչքերին, Եվ ասաց թող բացվեն։ Եվ նրա աչքերը բացվեցին։ Եվ նա ուրախությամբ Հիսուս Քրիստոսի հետևում վազելով գնաց։ Այսօր սիրելիներ ձեր ժամանակն է։ Ովքեր դեռևս դարձի եկած չեն։ Որպեսզի աղաղակը չդատարեցրեք, աղաղակեք։ Աղաղակեք, ասեք Հիսուս Դավիթի որդի ողորմե մեզի։ Եվ Հիսուսը քեզ կասի, ինչ ես ուզում, որ քեզի անեմ։ Ասա համարձակ, Տեր, ուզում եմ, որ աչքերս բացվեն, հոգուս աչքերը բացվեն։ Եվ Քրիստոսը քո հոգու աչքերը կբացե, որպեսզի դու ճանչնաս նրան, նա զորությունը, նրա ներկայությունը, նրա գալու նշանակությունը, փառավորվի մեր Տեր Հիսուս Քրիստոսը։ Սիրելիներ, համարձակությամբ մոտեցեք և համարձակությամբ աղաղակեցեք Տիրոջը, թող նրա անունը փառավորվի, Փառք Տիրոջը, սիրելիներ։ Եսայի մարգարեության 9-րդ գլուխ 2-րդ խոսք։ Խավարի մեջ մտնելով ժողովուրդը մեզ լույս տեսավ։ Մանվանց տվերի բնակվողները լույս ծագեցավ։ Նրանք ովքեր մանվանց տվերի մեջ էին, լույսը ծագեց նրանց վրա, ինչպես ծագեց գույնի վրա։ Նրա հոգու մեջ անհանգստություն կար, անհանգստությունը կայանում էր նրանում, ոչ թե միայն նրա աչքերը բժշկվելն էր, նա Հիսուսի համար լսել էր, որ նա կյանք է բերե մարդկանց, և աղաղակում էր, Հիսուս, իմ աչքերս ուզում եմ տեսնել, ձեր հետն է, որպեսզի դուք էլ աղաղակեք, սիրելի քույրեր, եղբայրներ։ Սա երկրորդ կետն էր։ Սիրելիներ, անդրադառնանք երրորդ կետին։ Երբ որ մարդը լուսավորվում է, նրա ներքնաշխարհը լուսավորվում է, նա արդեն իսկ պիտի քայլե անարադության մեջ, այսինքն վերջն է առաջվա վարմունքը ունեցող հին մարդուն, և նոր մարդը մեր վրա պետք է ակնենք, որ արտարությունով, ճշմարիտ սրբությունով ստեղծված է, ամեն, թող Տերը փառավորվի։ Արագած 27-ում շատ կարևոր համար կա գրված։ Իր անարադության մեջ քայլողը արտար է։ Ուստի իրենից հետո, իր մայից հետո, իր որդիները երջանիկ պիտի լինեն։ Որ նրանց խոսել է ավետարանի ճշմարտությունը, նրանք գիտեն ավետարանի ճշմարտությունը։ Եվ նրանց միտն ու էությունը դարձնեն կենտանի աստծոն և ծարային աստծոն։ Նրանց որդիները ասում է երջանիկ պիտի լինան, երջանկությունը Քրիստոսի կյանքի մեջ է, թող Տերը փառավորվի։
Իսկ արտարածած մարդը, ինչպես Ռոմայից 1:17-ում է ասում, արտարը հավատքով պիտի ապրի, այսինքն արտարածած մարդը։ Եվ ոչ թե երևույթով, որովհետև Կորինթացիների մեջ գրված է 2 Կորինթացիներ 5:7։ Ոչ թե մենք երևույթին նայենք, հապա հավատքով նայենք, ամեն ինչին հավատքով նայենք։ Հավատքով քայլենք, ոչ թե երևույթով, փառավորվի Տիրոջ անունը։ Որովհետև մենք հավատքով արտահայտած լինելով խաղաղություն ունենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի ձեռքով։ Մենք հավատքով արտահայտել ենք, մենք հավատացել ենք Քրիստոսին, եւ մեր հավատքը արտահայտություն է ծեվվել։ Որով ընդունեցինք հավատքով Եվան շնորհքին մոտենալուն, որում մեջ կետեր ենք, եւ Աստծո փառքի հույսով կպարծենք։ Ամեն փառք Տիրոջը, ինչ ուրախություն է ապրել Քրիստոսի հետ, Քրիստոսի մեջ։ Ալելույա։ Սա մեծ ուրախություն է, մենք հասկանանք, լիարժեք հասկանանք, Արագած 3:15, անիկալ գոհարներին պատվագան է, եւ բոլոր երկրավոր ցանկալի բաները չեն կարող նրան հավասարվել, անկամ մասնիկին չեն կարող հավասարվել։ Սիրելիներ, մեծ ուրախություն է այս զարդերը կամ մարմնավոր հարստությունը, դրանք բոլորն էլ մի օր կորչելու են ամեն ինչը։ Միայն երկնային հարստությունն է, որ մենք կարող ենք ունենալ և հասնել երկնային հանգստին։ Եթե այդ հարստությունը չունենանք, երկնային հանգիստը չենք մտնելու։ Թող Տերը փառավորվի։ Եսայի մարգարության 32:8, ազնվաբարո մարդը ազնի բաների վրա մտածե, ազնի բաների վրա համարում ունի։ Դա ազնվաբարո մարդու պարտականությունն է, եթե ազնվություն, այսինքն Քրիստոսի բերած մաքրությունը եկել է քո մեջ, և դու ազնվորեն ծառայում ես Աստծուն։ Արագած 23:23, ճշմարտությունը ծախու արեք, և երբևէ մի ծախեք, ծախու արեք։ Ճշմարտությունը Քրիստոսի բերած ավետարանն է, Աստծո կամքն է, մնացած երկրի վրա, որոնք չագերտավոր ճշմարտություն են համարվում, դրանք անմակուր փալասի նման են, Եսայի 64:6 խոսքում է գրված։ Մենք գիտենք, որ ավետարանի ցանկացած խոսք, դրանք ամենն էլ երկրավոր բոլոր գանձերից առավել խոսք են, որովհետև գանձը չի կարող մեզի երկինք տանել, երկրավոր գանձը։ Եթե մենք ունենք և պայպանում ենք, չի կարող տանել, բայց երկնային գանձը կարող է մեզ երկինք տանել, այսինքն մեր սրդի մաքրությունը, անկեղծությունը, անարատ աստվածպաշտությունը։ Թող Տերը փառավորվի։ Եկել ենք, ապրում ենք այն ժամանակը, մենք հասել ենք այն ժամանակին, որ արդեն սպասում ենք Տեր Հիսուս Քրիստոսի գալուստին։ Մեր քայլերը պետք է արագացնենք, մենք այլևս չունենք ժամանակ մտածելու, և ինչ որ պլաններ, եթե մեր սրդերի մեջ կա, ծրագրեր, դրանք ի գործի դնելու, այսինքն մարմնավորը, երկրավորը։ Որովհետև սիրելիներ, հիմա ամենագլխավորը եկել է ժամանակը,
որ մենք ընդունենք Քրիստոսին, չենք հասցնելու։ Ես պարզապես ձեզի ասում եմ, շատերը չեն հասցնելու։ Օրերը այնպես կթրճի, որ դու չես էլ հասկանա, թե ինչպես անցավ այդ օրերը քո կյանքում։ Դրա համար Տիմոթեոսի գրքում, առաջի Տիմոթեոս 4-րդ գլուխ, առաջի խոսքում գրված է. Որովհետև հոգին հայտնի կսե, թե վերջի ադենները, մեկ հանիները, հավատքեն պետի ապստամբին, մոլորեցուցիչ ոգիների ուսմունքներին ուշադրություն պիտի ունենան։ Վերջի ժամանակն է։ Եկեղեցիների մեջ և ավելնողթի հոգիներ կան և գնացողներ էլ կան և տկարներ է կան։ Այս համարը վերաբերում է բոլորին, որ մենք խորը ուշադրություն դարձնենք։ Եկրորդ Տիմոթեոս 4-րդ գլուխ 5-րդ խոսք։ Բայց դու արտունք ես, նեղություններին համբեր է, ավետարանի գործ կործ է, քո պաշտոնդ կատար է, փառք Տիրոջը։ Մենք սիրով կատարենք մեր ծառայությունը, ամենուրեք սերմ ցանելու համար, որպեսզի Աստծո խոսքի սերմը ամենուրեք վկայենք, ցանենք, դա մեր ծառայությունն է, սիրելիներ, թող Տերը փառավորվի։ Երկրորդ մնացորդ անց, 15-րդ գլուխ, 37 խոսք, կներեք, 15-րդ գլուխ, 7-րդ խոսք։ Եվ դուք հիմա զորացեք, ձերկերնի չթուլնա, որովհետև ձեր գործի համար վարս կա։ Շատերը մտածում են, թե և ծույլի նման տունը նստած են, չեն է վկայում, չեն է գնում, բարեկամության մեջ ամաչում են խոսելը և անգամ ընտանիքի անդամներին։ Սիրելիներ, ինչքան որ դու ավետարանի խոսքը խոսում ես, վկայում ես, աշխատանք ես տանում, դրանք պարապ չի անցնելու, դրա համար վարձ կա։ Վարսկը երկնքի արկայություն մննելն է, դրանից մեծ վարսկ չունենք։ Առաջի Պետրոս 4:14. Եթե Քրիստոսի անվան երանելի եք, փառքի և զորության հոգին ձեր վրա հանգճած է, Փառք Տիրոջը, սիրելիներ, մենք ուրախանանք, եթե Քրիստոսի անվան համար նախադինք քաշենք, նախադինք կրենք, անարգեն ու առհամարեն, անտեսեն, վադաբանեն, անկամ արգիրեն ինչ-որ բան, մենք ուրախանանք, ցնցանք, որ մեզ վածքը երկնքում շատ է, Փառք Տիրոջը, որովհետև փառքի և զորության հոգին մեր վրա հանգճած է։ Երկրորդ Կորինթացիս 15-րդ գլուխ, 58 խոսք։ Ուստի իմ սիրելի եղբայրներ, քույրեր, հաստատուն և անշարժ կեցեք, ամեն ադեն ավեցեք Տիրոջ գործի մեջ, գիտենալով, որ ձեր աշխատությունը պարապ չէ Տիրոջմով, ամեն, Փառք Տիրոջը։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսը, որ երկնքում մեզի համար աղոթք է անում, որ Տեր Աստված զորացնե մեզի, Սուրբ Հոգեով մեզի պատրաստե, որովհետև այդ հոգին Աստծո հոգին է,
Որ ունինայև Քրիստոսը եւ տվել է մեզի խորչի համար է տվել է նույն հոգին մեզ էլ որբիսի մենք մեկանանք Աստծո հետ որդու հետ Սուրբ Հոգու հետ եւ դաստիարակվենք Աստծո կամքով պատրաստվենք երկնային արքայությանը Եբրայեցի 12:28 Ոստի անշարժ թակավորությունը առած ըլլալով ամուր բռնենք այն շնորհքը եւ Աստծուն պաշտենք հաճելի ձևով ագնացությամբ եւ բարեպաշտությամբ այսինքն ահով եւ դողով Որովհետև մեր Աստվածը մաշող կրակ է, փարթ տիրոջը։ Անոր պաշտենք ահով եւ դողով։ Ամուր բռնենք։ Եւ մինչեւ վերջ, ինչ է գուզե լինի, Աստված պատրաստ է յուրականչուրիս օգնելու, յուրականչուրիս հորդորելու, յուրականչուրիս զորացնելու, յուրականչուրիս ներելու եւ յուրականչուրիս խնդրվածքը աղոտ կդրսելու եւ պատասխան շնորհելու փարթ տիրոջը սիրելներ երկրորդ պետրոս 3:17 Սիրելներ առաջունե գիտենալով զգուշ եղեք որ չլավ որ անօրինական խապեության պատճառով հավատքից ընկնեք Ձեր հաստատությունից չլինի դե ընկնեք։ Սա պայքար է, յուրականչուրիս համար որ պայքարենք։ Եմ մեր միտն ու էությունը կենտրոնացնենք մեր կենտանի Աստծոն, նրա անունը փառավորելու ամեն։ Սիրելներ, աղաչում եմ ձեզի Աստծո ողորմությունով, որ ձեր անձերը ընծայեք Աստծոն որպես կենտանի զոհ։ Որն է ձեր բանավոր պաշտոնը Եմ մի կերբարանվիկ աշխարի կերբարանքով Հապա ձեր մտքի նորոգությունով նորոգվեցեք որպեսզի քննեք թե ինչն է Աստծո կամքը բարի հաջելի եւ կատարյալ է ամեն Ամեն օր Երբ որ մենք արթնանում ենք Շնորհակալություն հայտնենք Աստծուց որ մեզի պահեց խավարից լույսին արժանացանք Երբ որ մենք գնում ենք ինչ որտեղ աղոտ կանենք գնանք որ Աստված մեզի խաղաղությամբ տանի խաղաղությամբ հետ վերադարձնի թե լինի վկայություն թե լինի պաշտամունք թե լինի երկեցողություն թե աշխատանք եթե ուսանող է անկամ Եթե գնում են սովորելու բարձրագույն ուսումնական հաստատություններում որտեղ որ սովորում եք աղոտ կարեք նոր գնացիք եկաք շնորհակալություն հայտնեք Տիրոջից որ ձեզի խաղաղությամ տարավ խաղաղության վեդ վերադարձրավ ամեն դժվարությունները հանձնեք Աստծոն սիրելիներ ես մեկ վկայություն եմ ուզում պատմել Որը 2-3 օրվա առաջվա վկայություն է։ Իմ տորնիկս նրա հետ էլ մի սավետարան խոսած է։ Նա սիրն էլ դարել է կենտանի Քրիստոսին։ Ընտանիքով Տեր Իսուսին են պաշտում։ Դպրոցը վերջացնելու ժամանակ քննությունները Դե Ռուսաստանում է ապրում։ Քննություն պիտի տա, բայց քննությանը կաղում է, չի կարող քննությունը տա։ Որովհետև ոչ թե փոքրուց է այնտեղ մեծած է։ Նրանք Հայաստան են եղել և տեղափոխվել են Ռուսաստան։ Ասեցի Թորնիկս Բեր աղոտ կանենք Աստծո ուսա։ Որովհետև այդպիսի երաշկելի է կատարվել։
Ռուսաստանում բնակվող 7000 նրանց էլ եմ ես վգայ, 7000 երեխաներ, որ դպրոց վերջացնելուց հետո համալսարանը բժշկական երբ որ քննություն պիտի տար, ասում է եղբայր ջան, ես բացարձակապես չեմ կարող այդ քննությունը տալ, ըստ երևույթի իզուր տեղն էլ ես այդտեղ տվեցի իմ գործերս ընդունվելու, քննություն չեմ կարող տալ, ասացի քույրիկ ջան, բեր աղոտ կանենք, կգնաս, և երբ որ պատասխանելու լինես, ներքին ձայնին ուշադրություն դարձրա, մենք աղոտք ենք արել, Աստված քեզի հուշ է, որտեղ մինուս տնես, որտեղ պլյուս տնես, Աստված քեզի կհուշի ամեն ինչը, աղոտք արեցինք, ինքն էլ իր հետ աղոտք արեցինք առավոտյան, ինքը գնաց քննության բժշկական համալսարանը, ես էլ այստեղ աղոտք արեցի, երբ որ արդեն իսկ թերթիկները բաժանել են, նա նստավ կոմպյուտերի առաջ, որպեսզի լուծե քննաթերթիկը, ասում է պապ, բացարձակ նայում եմ, որ իմ խելքս չի ասում դրանից, քո ասածի նման աղոտք արեցի և միտքս բացուհավ, ալելույա, նա պատմում է, որ Սուրբ Հոգին սկսեց հուշել, որտեղ պլյուս տնեմ, որտեղ մինուս տնեմ, և այդ ամբողջ քննությունները այդպես է անցկացրել, հիմա արդեն իսկ երրորդ կուրս է բժշկական համալսարանի, փառավորվի Աստծո անունը, նույնն էլ թորնիկիս ասացի, գնացել էր քննության, որ դա բացառված է, ես այնպիսի հրաշք է կատարվել, որ որևիցե մեկի մտքից չի անցնում, այդ դպրոցի քննությունները սիրելներ, երբ որ ավարտական քննություն են տալիս, նրանք այդ դպրոցը չեն քննություն տալիս, գնում են ուրիշ դպրոց, Հայաստանը է կարծեմ այդպես, և այնտեղ ուրիշ դպրոց է, ուրիշ դասատուներ են, դասախոսներ են այդ քննությունները վերցնող, ասում է այդ պահին, երբ որ արդեն եկավ ինձի, բաժանեցին, որ մենք պետք է լուծենք դրանք, աղոտք արեցի, ես էլ այստեղ մեր տունն եմ աղոտք անում, հանկարծ մեկ դասախոս ներս է մտնում և պատասխան է բերում, քննության համար բոլոր ամբողջ լուծելու պատասխանը, և սկսում է բաշխել մի քանի օկու, որից մեկը թորնիկիս է տալիս, արագ-արագ գրում է, դուրս է գալիս, սիրելներ, այսպես Աստված այդպիսի հրաշքներ է կատարում, ալելույա, փառավորվի Տիրոջ անունը, նա զարմացած էր, ուղղակի զարմացած էր, որ հնարավոր չէ, ուրիշ բան, եթե նույն դպրոցը սորված լիներ և նույն իրեն ծանոթ ուսուցչուհիները այդպիսի բան անեին, դա հավանականություն կա, հավատալու է, բայց որ անտարբեր և ուրիշ դպրոցում ընդհանուր առումով ոչ ծանոթ, անծանոթ ուսուցչուհիներն են բաշխում, դա արդեն իսկ զարմանալի է, բայց Աստծո մոտը զարմանալի ոչ մի բան չկա, թող Տերը փառավորվի, Տիրոջը հուսացեք, սիրելի քույրեր, եղբայրներ, գրված է Մատթեոս ավետարան 7 առաջինում, քնդրեցեք, պիտի տրվի, փնտրեցեք, պիտի գտնեք, դուրը զարնեք, պիտի բացվի ձեզի, թող Տիրոջ անունը փառավորվի, Աստված զորացրել է ձեր հավատքը, ընդունեք Քրիստոսին, դաստիարակվեք և պատրաստվեք մեր Տեր Հիսուս Քրիստոսին, որպեսզի մենք անբիծ և անարատ ծառայենք Աստծուն և արժանանանք երկնային առկայությանը, ամեն։